բան ասեմ։ Չի վրդովեցնում։ Նայ, մի հատ բան ասեմ, պատերազմ անցած մարդիկ ենք մենք։ Մենք պատերազմ ենք տեսել, մեզ ոչ ոք պատերազմով չի կարող վախցնի։ Այսօր պրոստը մի հատ բան ասեմ, ինքը այսօր ի վիճակի չէ երկիրը կառավարելու։ Ի վիճակի չի։ Մեզ էլ այտես մարդ չկա, եթե այտես մարդ կա, կարա կառավարի այս երկիրը, մեր անունը, մեր այս հարգանքը, մեր այս երեխեքի, այն ինչ որ արել դրել են, էդի գոնե կարանանք, շատ չեմ ասում, 20%-ը հետ բերենք, փառք Աստծուն։ Եթե ամփոփենք նաև ձեր պահանջը ուղղված Պապիկյանին, ամփոփենք, Ես էլ եմ ասում, ես ուզում եմ Պապիկյանին հասնի, որ իմ երեխու, այսօր իմ երեխու քարի կեսը բերեն այստեղ, բա Չոբանչարայի զորամասում, մնացածն էլ բերեն իմ երեխու շիրիմ այստեղ, բանը հուշահամալիրի քարերը ոնց տարել են բերեն տեղադրեն այստեղ։ Այսինքն թույլատվությունը կա, ինչն ա այստեղ ձգձգվում, ուզում եմ սաղ ոնց որ կա օրինական, բերեն իջացնեն այստեղ։ Ես իրանցից անօրինական ոչ մի բան չեմ ասում անեք։ Օրինական օրենքով տվել են, հասնում եմ, քարերը բերեն հասցնեն այստեղ։ Այդքան բան, Անի ջան։ Ինչ մնում ա, առջևում ա ճանապարհ ունենք անցնելու, մեզ պետք է, էլ եմ ասում, հզոր հզոր մարդապետ, որ այս երկիրը ոտի բերի, հետ բերի։ Սրանց քանդածը, սրանց կոտորածը հետ բերեն, ուրիշ բան պետք չի։ Շնորհակալ։ Փառք մեր այս տղեկին, այս հերոսներին, մենք այսօր իրանցով ենք, Անի ջան, ապրում։ Այսօր սաղ ծնողներ են, էլ եմ ասում, էլի, սաղ ծնողներ գալիս են ոնց որ այստեղ մեզի մի քիչ են մեր հոգի հանգիստ այստեղ են զգում, ես ինձ շատ հանգիստ եմ զգում։ Ես տունը եթում եմ, ոնց որ տունը սատանեկը վրես ելնել, բայց գալիս եմ այստեղ իմ երեխու կողը մի քիչ նայում եմ, նայում եմ, ցրվում եմ, եթում եմ։ Բայց էլ եմ ասում, էս ինչ արել եմ, էսի արել եմ հատուկ իմ երեխուս, իմ հանգստության համար, էս ինչ սարքել եմ, իմ ուժերով եմ սարքել, ոչ ոքու առանց օգնության, էլի շնորհակալ եմ, ախպեր ջան, ցավները տանեմ։ Թող ամեն մարդ սրտով թող իրան տա, ով կարում ա թող անի, մենք էլ սաղի կողմն ենք, էլ եմ ասում։ Մենակ մի բան խնդրեմ մեր ծնողներից, բոլորից, արեք իրարից չզատվենք,